Բարի օր, հարգելի գործընկերներ, այսօր մեծ կենտրոնում տեղի կունենա քննարկում Զվարթնոց օդանավակայանի հին շենքի ճակատագիրը, ինչ փուլում են ապահովմանտաժման աշխատանքները թեմայով, եւ մեր քննարկման բանախոսներն են Անահիտ Թարխանյանը, ճարտարապետ, Զվարթնոց օդանավակայանի հին շենքի հեղինակի Արթուր Թարխանյանի դուստրը, Հրաչ Պողոսյան, վաստակավոր ճարտարապետ, ճարտարապետների միջազգային ակադեմիայի ակադեմիկոս, եւ Գրիգոր Ազիզյանը, հայ նախագիծ ինստիտուտի տնօրեն, հանրային խորհրդի քաղաքաշինության ենթահանձնաժողովի նախագահ։ Շնորհակալ եմ հարգելի բանախոսներ մեդիակենտրոնի հրավերը ընդունելու համար։ Ես տեղեկացնեմ, որ մեդիակենտրոնը հրավեր էր ուղարկել նաև Երևանի քաղաքապետարան, սակայն որևէ արձագանք մենք չստացանք քննարկմանը մասնակցելու համար։ Ինչևէ, անցնելով մեր քննարկման բուն թեմային եւ Զվարթնոց օդանավակայանի հին շենքի ապամոնտաժման խնդրին, ես հիշեցնեմ, որ դեռ կես տարի առաջ 2015-ի դեկտեմբերին եղել էր թույլ տվություն Զվարթնոց օդանավակայանի հին շենքի էստակադայի ապամոնտաժման վերաբերյալ, սակայն այսօր, ինչպես գիտենք, այնտեղ ընթանում են աշխատանքներ, որոնք ոչ միայն էստակադային են վերաբերվում, այլև շենքի մյուս մասնաշենքերին։ Ես կխնդրեմ Տիկին Թարխանյան, դուք ներկայացնեք այժմ ինչ փուլում են այնտեղ աշխատանքները, եւ ինչպես գիտենք, հուլիսի 8-ին նաեւ բողոքի ցույց անցկացվեց ձեր եւ ճարտարապետների կողմից, որպեսզի դադարեցվեն այս աշխատանքները։ Որևէ արձագանք եղել է այդ բողոքի ցույցերի առումով, թե ոչ։ Խնդրեմ։ Ավաղ, որևէ արձագանք չի եղել բողոքի ցույցերի հետ կապված։ ամսի 7-ին եղել են տեղում, շատ ամխիթար աշխատանքներ են տեղի ունենում, քանդումը, ես կասեի, որևէ կապ չունի ապամոնտաժման հետ, պարզապես բարբարոսապես քանդում են եւ ջարդում են շենքը։ Էստակադան քանդելով նկատեցի մի քանի հատ վնասված մասեր հիմնական արդեն շենքից, չի գիտեմ դա ինչ էր, ենթադրում եմ, որ կամրջակներ էին, որոնք որ կապում են էստակադան գլխավոր շենքի հետ, այդտեղից երևում էր ծռմռված եւ ցծված ամրանները։ Շենքը ոչ թե ապամոնտաժվում էր, այլ ամբողջությամբ հարվածներով մոնոլիթ բետոնը քանդվում էր եւ թափվում էր, վայր ներքև ամբողջությամբ բետոնե կտորներ, կոնստրուկցիայի մնացորդներ, շատ ամխիթար տեսարաններ։ Երևի պետք է գնալ նորից նայել, ինչպիսի ընթացք ունի այդ ամենը։ Իսկ ինչ վերաբերվում է ոչ քաղաքապետարանը, ոչ Էռնեկյանի կողմից, ոչ ոք, չեն արձագանքել սեփական գույքի վարչությունը, այսինքն գույքի վարչությունը չի արձագանքել պետական գույքի վարչությունը, ոչ ոք չի հետաքրքրվում, թե ինչ հիմունքներով եւ ինչպես է տեղի ունենում քանդումը, ունենալով ձեռի տակ մի հատ քանդման թույլտվություն, չունենալով փաստացի որևէ գծագրեր, չունենալով հիմքեր քանդման աշխատանքի համար, դրա հակառակը բազմաթիվ հայտարարություններ, դիմումներ, թե մասնագետների, թե հանրային խորհրդի, թե պարզապես հանրության, բոլորիս անտեսում են։ Այսինքն ձեզ այժմ հայտնի չէ, թե որ ընկերությունն այնտեղ աշխատանքներ տանում, ում թույլտվությամբ, նման ինֆորմացիա չեք տիրում։ Ոչ մի ինֆորմացիա չունենք, չգիտենք նույնիսկ լիցենզավորված է ընկերությունը, թե ոչ։ Սովորաբար ցանկացած շինարական աշխատանքներ սկսելու ժամանակ Փարիսի վրա դու կարող եք տեսնել ցուցանակ, որտեղ երևում է, որ շինարական ընկերությունն է վարում, իր կոնտակտային հեռախոսները, իր լիցենզիայի համարը, ոչ մի բան չկա, որևէ ինֆորմացիա չկա Փարիսի վրա։ Իսկ մուտքը Զվարթնոց օդանավակայան, դու չես կարող մուտք գործել, խստի վարկելված է։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Պողոսյան, խոսքը փոխանցում եմ ձեզ։ Մենք գիտենք, որ անցած տարի հունվարի 13-ին Երևանի գլխավոր ճարտարապետ Տիգրան Բարսեղյանի պաշտոնական հայտարարությամբ Արմենիա միջազգային օդանավակայաններ ՓԲ-ին տրվել էր նախագծման թույլտվություն, որով ընկերությունը պետք է իրականացներ համալիրի վերակառուցման աշխատանքներ։ Ձեր գնահատմամբ այնուամենայնիվ հին շենքը ընդլայնման, վերակառուցման որևէ կարիք ունի այսօր, թե ոչ։ Եվ սեյսմիկ անվտանգության տեսանկյունից այո, խնդիրներ կան այնտեղ, թե ոչ։
որովհետև պաշտոնական հայտարարություններում անդրադարձ էր կատարվում նաև սեյսմիկ խնդիրներին։ Խնդիրներ, յուրաքանչյուր շինություն կարող է ունենալ խնդիրներ, բայց դա չի նշանակում, որ այդ շինությունը պետք է քանդման դրա քանդման մասին խոսել։ Այդ գործընթացը ընդհանրապես կարելի ասել զզվելի է, էլի չեմ մանում, չգիտեմ մինչև անգամ ինչ խոսքեր օգտագործեմ, որովհետև դա ունի երկու կողմ, մեկը իրավական, մյուսը բարոյական։ Հայտնի է, որ օդանավակայանը համարվում է Զվարթնոցը հին կլոր մասնաշենքը, համարվում է սովետական վերջին շրջանի պոստմոդեռնիզմի լավագույն օրինակներից մեկը, համաշխարհային ճարտարապետների հանրությունը ճանաչել է դա որպես լավագույն շինություն, բան եւ այլ, այսինքն նա արժեք է, արժեք։ Այդ արժեքը պատկանում է մեր ժողովրդին։ Եվ Անահիտը Թարխանյան կամ մյուս ճարտարապետները, որ պայքարում են նրա պահպանման համար, հաստորեն պայքարում են ժողովրդի ունեցվածքը պահպանելու համար։ Այդպես չի կարող լինել, ասենք թե այդ պայքարը դնել ինչ-որ ճարտարապետի հեղինակի ուսերին։ Դա ճարտարապետի ուժի բան չի, մենք կարող ենք ընդամենը բողոքել, խոսել, ասել, բայց ժողովուրդը պետք է պահպանի իր ունեցվածքը։ Երկրորդ խնդիրը բարոյական է, ես կարծում եմ, որտև Էռնեկյանը լինելով ազգությամբ մեր հայրենակից, բայց արգենտինացի, երևի լավ չի պատկերացնում, թե ինչ անում ինքը, որովհետև այստեղ սկսում են արդեն առաջ գալ ազգի և պետության արժանապատվության խնդիրներ, որովհետև օդանավակայանի պահպանման համար խոսեցին, հանրությունը խոսեց, ճարտարապետների միությունը խոսեց, հանրային խորհուրդը քննարկեց մոտավորապես իմ հիշողությամբ 5-6 անգամ, և հանրային խորհրդի բոլոր որոշումները բացասական են, այսինքն պահպանել է պետք, որից հետո քննարկվեց այս հարցը մի երկու անգամ քաղաքաշինության նախարարությունում Նարեկ Սարգսյանի մոտ, արդեն որպես պաշտոնական ատյան։ Եվ այդ բոլոր քննարկումների վրա ներողություն թքել և անել այն, ինչ որ ուզում ես անել, դա անբարոյականություն է ուղղակի, դա ասում այն մասին, որ ոչ ժողովրդի, ոչ հանրային խորհրդի, ոչ ճարտարապետների, ոչ պետության, ի դեմս քաղաքաշինության նախարարության կարծիքը բոլորովին կարելի հաշվի չառնել։ Դա նշանակում է արժանապատվությունը ազգի, պետության արժանապատվությունը հողին հավասարացնել, և մենք չենք կարող դա թույլ տալ։ Ես զարմանում եմ ուղղակի մեր հանրապետության ղեկավարության վրա, որոնք լուր ու մունջ նայում են, թե ինչ է կատարվում, և այս բորբոքումը ժողովրդի չեն զգում, չեն ընկալում, միգուցե ուրիշ ավելի կարևոր բաներ ունեն, բայց ճարտարապետությունը մեր ազգի հարստությունն է ընդհանրապես, օդանավակայանն էլ մասնավորապես, չի կարելի նա քանդել։ Շատ շնորհակալություն, թե ստեղյակ եմ, որ ճարտարապետները այլընտրանքային նախագծի առաջարկներով են հանդես եկել և ներկայացրել նաև սեփականատիրոջը, պարոն Ազիզյան, կխնդրեմ ներկայացնեք այդ առաջարկները, արդյոք լսելի են եղել սեփականատիրոջ կողմից կամ պետական կառույցների կողմից, ովքեր որ այդ որոշումները կայացնում են ապամոնտաժման հետ կապված, և այդտեղ խնդիր կար նաև ինքնաթիռների կայանման տեղեր ընդլայնելու, արդյոք ձեր առաջարկով ինչ ֆինանսական գումարներով և ինչ նախագիծ կարելի անել, որ այլընտրանքային տարբերակի այս դեպքում և միգուցե լավագույն լուծում է առաջարկում։ Հարցը հասկանալի է շատ, բայց պետք է առաջինը դա տալ նրան, ով սկսել է քանդել, որտեղ մի բան քանդելուց առաջ պետք է ունենալ նախագիծ, թե ինչ ենք ուզում դրա տեղը սարքենք։ Եթե մենք քանդում ենք մի կառույց, որը առհասարակ խնդիր չունի այդ տեսանկյունից և հանրության կողմից և ճարտարապետների կողմից, համարվում է որպես պատմամշակութային օբյեկտ, եթե դա այդպիսին է, ապա եթե մենք ուզում ենք նա քանդենք, ուրեմն մենք պետք է ունենանք նախագիծ։ Բազմիցս է դրա մասին խոսվել, բազմիցս
հենց նույն հանրային խորհուրդի ճարտարապետների միությունը անդրադարձել են հարցին, որ ներկայացեք, ինչ զարգացում եք դուք տեսնում։ Մի քանի անհաջող ներկայացումներից հետո, անհաջող, որտեղ նույն նախագիծը չկա, կան ամենը գլխավոր հատակագից, իրենց ասվեց, որ ներկայացվեց ավելի շուտ այն տարբերակը, որոնք իրենք բանավոր ուզում էին, որ լինի, գծագրական տեսքով հեղինակներից մեկը Շեխլյան Ժորժը և երկրորդը Թարխանյան Անահիտը, ներկայացեցին նախագծեր, որոնք հին այրոպորտի օգտագործման, այն բոլոր հարցերը, որը բարձրացնում էր պատվիրատուն, այդ հարցերը լուծվում էին, այսինքն ստեղ մենք այլ խնդիր ենք տեսնում, ինչ որ նպատակ ենք տեսնում, որտեղ իրենք ոչինչ չեն ներկայացնում, իսկ մենք ներկայացնում ենք նախագիծ, որը չեն ասում ոչ, չի կարելի, մենք կներկայացնենք ավելի լավը, այլ պարզապես որոշում են անում քանդել ինչ-որ մի մաս։ Այդ քանդելու մասին էլ ենք մենք անդրադարձել մի քանի անգամ։ Եվ որոշում եղել է մոտավորապես եմ ասում այսպես, ցանկացած քանդում կարելի է անել, եթե մենք ունենանք նախագիծ, հաստատված նախագիծ, որը պետք է այդտեղ կառուցվի։ Այսինքն չունենալով նախագիծ ի՞նչն ենք անում։ Ես փոքր օրինակ բերեմ երկու օբյեկտի վրա, մեկը երիտասարդության պալատի և երկրորդը ծածկած շուկայի վերաբերյալ։ Այնտեղ էլ ամեն ինչ սկսեց առանց նախագիծը ներկայացնելու, սկսվեց քանդելուց։ Եվ ոչ մի նախ, այսինքն մենք ամրացնում ենք տեղը, հետո ինչ-որ մեկ ինչը կատարվում է սուր երիտասարդության պալատի տեղում, ոչ մի բան, ամայի տարածք, արդեն գիտեք ինչ քանի անց է, 12 տարի, 12 տարի անցել է այն օրվանից, երբ իրանք սկսեցին քանդել։ Շատ հատկանշանական ծածկած շուկայի խնդիրը, այնտեղ թույլտվություն ստացան նկուղային հարկ կառուցելու, հետո պարզվեց, կարծես թե հայտնի չէր, որ դա տենց պիլինի, պարզվեց, որ պատերը նստվածք են տալիս, ուրեմն ժամանակի վերևին էլ ձեռք տանք, վերևին ձեռք տվեցին, ամեն ինչ փոխվեց, այսինքն նույն բանը հիմա է, հեստական քանդելուց հանկարծ պատահմամբ այն էքսկավատորի ծայրը կպնում է հիմնական շենքին, այդ հիմնական շենքի միապորան ոչնչանում է, բան և այլը, այսինքն այդ տեխնոլոգիան արդեն հայտնի է, Աճարյանի անվան դպրոցը նույն բանը կատարվեց, ծածկած շուկան նույն բանը կատարվեց, ես ավելացնեմ ծածկած շուկայի վերաբերյալ, երբ որ այնտեղ քանդվեց այն կեսից ավելի մասը, երեկոյան գիշերը քանդվեց, առավոտյան խումբը գնացել է նայելու, թե ինչ է կատարվել այնտեղ, որպեսզի հայտնաբերի, թե ինչից է քանդվել, ուրեմն բուլդոզերները արդեն հարթեցրել էին այդ տարածքը, մի քանի ժամվա ընթացքում, որ դուք չտեսնեք հետքը, նույն բանը կարող է կատարվի այստեղ, նույն բանը, ինչ վերաբերվում է գնի կամ առաջարկի, թե ինչպես կարելի է լավացնել, ուրեմն խնդիր չկա այստեղ։ Իդեպ հենց ես տարվա սկզբերին մենք վերահաշվարկ ենք արել, շատ փոքրիկ ձևերով կարել է ուժեղացնել, ուրեմն խոսքը գնում է հին այրոպորտի շենքը, առանց մեծ խնդիրներ, գումարային խնդիրներ ծախսել, իսկ օրինակի համար հատակներ, պատուհաններ և այսինքն բերել իրան մի այլ վիճակի, դեռ իհարկե փոխապետ, որտեղ այնպես բացի տողի վիճակը արդեն վերջի 4 թե 5 տարում արդեն, որտեղ ամեն ինչ պետք է փոխել արդեն, որտեղ իրանք չեն հետևել, էլեկտրական գծերը անկասկած փոփված են և այլն և այլն և այլն, այսինքն դեռ բերել են այն վիճակի, որից հետո կասեն, գիտեք, այնտեղ կռիսանոց էր։ Ըստ ձեր հաշվարկների որքան գումար կպահանջվի այդ աշխատանքին։ Դա հնարավոր չի ասել, մինչև նախագիծ չասես։ Եթե կոպիտ ձեր առաջարկած նախագծի, որը ներկայացվում, խոսքը գնում է 20-ից 40 միլիոնի մեջ վերականգնողական աշխատանքների համար, դա թիվ չի։ 110-ի դիմացը։ Դա թիվ չի։ 110-ի դիմացը, որ այսօր պատրաստվում է Էռնեկյանը ներդրում կատարել։ Ուրբաթորը, ես ուզում եմ անդրադառնամ, Ուրբաթորը ճարտարապետների միությունը հանդես բոլորը միասին ճարտարապետների միության վարչությունը համատեղ
հայտարարությունով հանդես եղավ, թերթերում դա տպվեց, ուզում եմ բոլորի ուշադրությունը նորից դրան գրավել, որտեղ անհապաղ պահանջում է շենքի քանդման աշխատանքների դադարեցումը եւ հանձնաժողովի ստեղծումը, հանձնաժողով, որը պետք է միավորի մասնագետներին, շահագրգիռ կողմերին, այսինքն նույն պետական սեփականության վարչությունը, քաղաքաշինության նախարարությունը, քաղաքապետարանը, ես նույնիսկ կպնդեի, որ դատախազության ներկայացուցիչներն էլ լինեին։ Գիտեք, ցանկացած դեպքում եւ ցանկացած պետությունում նույնիսկ կեսի կես, ինչ որ այսօր տեղի է ունենում Զվարթնոցոթանավակայանի շուրջը, արդեն դատախազության համար լուրջ խնդիր էր, որ պետք է գային եւ սկսեին հետաքննություն։ Երբ որ առաջի անգամ խոսեցի, որ լուրջ խնդիրներ կան Զվարթնոցոթանավակայանի շուրջը եւ պետք է դատախազությունը սկսի աշխատանքներ, երկրորդ օրը ինձ կանչեցին դատախազություն եւ բավականին այնց հարցերով, թե ավելի շուտ բերող, թե խոսակցությունը գնում է ոչ պատշաճ ինֆորմացիա տարածելու մասին, խնդիրը դրվեց ոչ թե նրա մասին, ինչպիսի խնդիրներ կան, այլ խնդիրը առաջացավ իմ նկատմամբ, ինչ որտեղից ես ինչ ինֆորմացիա ունեմ եւ ինչ իրավունքով եմ այդ ինֆորմացիան տարածում։ Ես պարզապես ուզում եմ դատախազության ուշադրությունը բերել այն փաստին, որ սկսված են աշխատանքներ, վնասվում է պետական գույքը, որևէ հարց չբարձրացնելով 5 տարի պետական գույքը, որը ունի բարձր արժեք, դրված է թալանի։ Ինչ է արել դատախազությունը այդ ընթացքում, որևէ պետական մարմին չի արձագանքել, որևէ պետական մարմին չի հետաքրքրվել, ես չեմ հասկանում, մենք իրավական պետությունում ենք ապրում, հլը փորձեք գնացեք մի հատ շենքի վրա, մի հատ քերծված թողեք պետական գույքի, նոր պետական Էռնեկյանը նոր կենտրոն է, համալիր է կառուցել նախարարությունների, ես հիմա մեխը վերցնեմ, այդ շենքի վրա մի հատ խազ քաշեմ, տեսեք ինչպիսի արձագանք կլինի, երևի թե դա պիտի անեմ, որ մի հատ տեսնենք ինչպիսի արձագանք է լինում եւ ինչպիսի արձագանք է տեղի ունենում այլ պետական գույքի մասին։ Ես լուրջ խնդիրներ եմ տեսնում։ Գիտեք, այս պայմանագիրը արդեն ամենտեղ հոգնեցի խոսելով այս պայմանագրի մասին։ Այս պայմանագիրը ստորագրված է մեր նախկին վարչապետ Անդրանիկ Մարգարյանի կողմից, բայց հաստատել է Ռոբերտ Քոչարյանը, որտեղ մինչև 2008-ի բոլոր կարևորագույն պայմանագրերը հաստատվում էին նախագահի կողմից եւ միայն նախագահի իգիտությամբ կարող են հանդես գալ այդպիսի պայմանագրեր։ Գիտեք ինչպիսի պայմանագիր է, մեզանից յուրաքանչյուրը, դուք, ես, պարոն Պողոսյանը, պարոն Ազիզյանը, մենք բոլորս ցանկացած փողոցից մարդ հրավիրենք, կարող է այս պայմանագիրը վերցնի, ստորագրի եւ դառնա այս պայմանագրի մեկ կողմը, որևէ պարտականություն, որևէ հիմքեր, որևէ ներդրումային ծրագրեր չկան այս պայմանագրի մեջ, կամ միայն պարտավորություն պետության կողմից։ Արդյոք ով կարող է ստորագրել մի պայմանագիր, որտեղ պետության պարտավորությունները մի մասնավոր բիզնեսի անձի համար կազմում են 3 էջ, իսկ իրավունքները պետության միայն 1 կետ, մոնիտորինգ իրականացնել, երբ որ պարոն Էռնեկյանը կտա իր համաձայնությունը։ Ես էլ չեմ ասում ամենապարզագույն բանը, մենք ունենք հասկացողություն, թե ինչ է ակցիոներական ձեռնարկությունը։ Ակցիոներական ձեռնարկության հիմնական շեշտը եւ հիմնական կետը նա է, որ ակցիոներներից ոչ ոք չի կարող ղեկավարել ձեռնարկությունը, այսինքն հատուկ ակցիոներները միավորվելով հատուկ հրավիրում են տնորեն, որը դառնում է եւ ղեկավարում է եւ կարեւորագույն պայմանագրեր է ստորագրում, կորպորացիոն ամերիկան պայմանը ակցիոներական ձեռնարկություն է։ Եվ այս պայմանագիրը ստորագրում է ոչ թե Արգենտինայի կողմից նշանակված տնորեն, այլ ստորագրում է անձամբ Էռնեկյանը։ Ինչպես կարելի է պետությունում լավ իրավաբան չկա, այս մակարդակի պայմանագիրը ինչպես կարելի է այս ձևով ստորագրել, եւ հիմա պարզ է, որ ոչ մեկի ոչ ոք ոչ հետաքրքրված է, ոչ պատասխանատու կա, ոչ ոք քայլ չի անում, որպեսզի պատասխանատվության կանչեն բարբարոսաբար քանդվող պետական սեփականությանը։
Դուք տեսել եք ինչպես էր թալանվում այս օդանավակայանը։ Կներեք, շատ զարմացած եմ, նեղված եմ, չգիտեմ ինչ ասեմ։ Այն տպավորություն է, որ ապրում ենք մի ինչ-որ թերակղզում, որտեղ չկա սահմանադրություն, որը չի ձևավորել իր տակ օրենքներ, որ չկա բացարձակապես Հայաստանի մեջ որևէ օրենք, եթե մենք սկսենք հաշվել, թե այս գործողություններով, եթե այս պայմանագրի ներքո ինչքան օրենքներ են խախտվել, դուք կզարմանաք։ Պարոն Ազյան, վերնշվածի հետ կապված, արդյոք բիզնես շահերն է միայն առաջնորդում, այսինքն նման մոտեցումը եւ այժմ առկա անտարբերությունը պետական կառույցների կողմից ինչով եք պայմանավորում։ Ես առասարակ չեմ հասկանում, ազնի խոսք եմ ասում, ես չեմ հասկանում։ Չեմ հասկանում ինչա կատարվում։ Ինչի պետք է պաշտպանենք մի բան, որը դա պետությունը պետք է պաշտպանի։ Ինչու մենք պետք է խոսանք մեկ այլ մարդու մասին, որ իհարկե մեծ օգնություն է բերել Հայաստան եւ այլն, եւ այլն, եւ դա ինչո՞ւ դա բիզնեսը սովորական։ Այո, բիզնեսն է։ Եվ օդանավակայանը կառուցել է բիզնեսի նպատակներով։ Ում համար, եթե մենք չեն տեսնում նախագիծը, որով ուզում են, ինչին ուզում կանդեն առանց տեսնելու, առանց ցույց տալու այդ նախագիծը, դա է անհասկանալի։ Ոչ չեմ հասկանում։ Եվ զարմանալի է, գիտեք ինչ է։ Ես կարծում եմ, որ Էռնեկյանը լինելով շատ ծանրաբեռնված հոգսերով, տարբեր հոգսերով ծանրաբեռնված մարդ, բնական է, այստեղ պահում է մի թիմ, որը զբաղվում է հայաստանյան գործերով, այսինքն Զվարթնոց օդանավակայանի նախագծերով, բան եւ այլն։ Ես պիտի ասեմ, մեն նախագծերը, որ մենք տեսել ենք, գլխավոր ատագծերը, եւ այն լուծումները, որ նրանք առաջարկում էին, ցույց են տալիս բարձրորոշ, որ նրանք շատ ցածր որակի ճարտարապետներ են, շատ ցածր որակի, չնայած արգենտինացի են, եւ չեն կարողանում գտնել այն լուծումները, որոնք կբավարարի եւ մեզ, եւ մեր կառավարությանը, եւ Էռնեկյանին, բոլորին։ Մի անգամից տալիս են մի լուծում, որը թվում առաջի հայացքից ամենաճիշտ, ամենահեշտն է, քանդել չկա շենք, չկա պրոբլեմներ, չկա մարդ, չկա պրոբլեմ, չի ասում են այդպես։ Ձեր առաջարկները դիտարկել են։ Ձեր դիտարկել են։ Ներողություն, եւ ես հետ եմ ինձ ուզում ասել, որ նրանք, չգիտեմ, Էռնեկյանի կողմից թույլատվություն ստանալուց հետո թե ոնց այնքան մեծամիտ են իրենց պահում, որ չեն առնչվում ոչ ճարտարապետների միության հետ, ոչ Պեչինի հետ, ոչ քաղաքաշինության նախարարության հետ, չեն են ուզում խոսել մեզ հետ ընդհանրապես, հեղինակային կազմի հետ, ինստիտուտի հետ, որը հեղինակային ինստիտուտն է օդանավակայանի։ Նրանք կարծում են, որ իրենք լինելով արգենտինացի, լինելով ունենալով Էռնեկյան, որը համարվում է չգիտեմ ինչի, մեծ բարերար հայ ժողովրդի համար, թե ինչ արել, չգիտեմ, բիզնես անում, թողանի իրանց համար բիզնես, բոլոր բիզնեսմենները այդ գործով զբաղվում են, այնպես ինչպես Էռնեկյանը։ Եվ այդ մեծամտությունը զարմացնում է ուղղակի, չեք կարողանում ինքներդ անել, խելքը գլխին նախագիծ, ներկայացնել Էռնեկյանին և այս մյուս կողմին, թողեք թե ուրիշները անեն։ Շնորհակալություն, խնդրեմ, պարոն Ազյան, նախագծի առաջարկին։ Դա շատ կարևոր պահ է, որ ին անդրադարձա պարոն Պողոսյանը, ես ասեմ, որ իսկապես տպավորությունը հենց այդպիսին է, նախագծ առաջարկվել է, արձագանք չկա այդ նախագծին, նախագծ առաջարկելուց ցույց տալով իրենց, բնականաբար մենք ներկայացրել ենք նա և բացատրել ենք, որ այս նախագծը պատասխանում է ձեր բոլոր բարձրացրած հարցերին։ Հիմա սպասում ենք արձագանք, արձագանք չկա։ Մեր մոտ տպավորությունն է, որ կամ թիմն է, չի կիսվում, այստեղի թիմը չի կիսվում Էռնեկյանի հետ, եւ Էռնեկյանը տեղյակ չի, թե այստեղի ճարտարապետները ինչի մասին են խոսում, կամ թիմը ստացել է այդպիսի առաջադրանք, ես չգիտեմ, այդ երկուսից ոնն է ճիշտ։ Շատ լավ, հասկանալի է, լրագրողներ ունեն հարցեր, խնդրեմ, այնտեղ սկզբում ներկայացեք։ Պան Պողոսյան, ձեզ է ուղված հարցը և հաջորդը շատ լավ։ Չհասկացա հարցը, ինչ ասում։
Խնդիրը ճարտարապետներ եւ Վերնեկյան դաշտում է, թե նաեւ քաղաքական որոշումների մեջ է։ Ես նորից սկզբում ես ասացի, որ այս հարցը քննարկվել է քաղաքաշինության նախարարությունում։ Քաղաքաշինության նախարարությունը մեր պետության կառավարության ներկայացուցիչն է նման գործերում։ Եվ քաղաքաշինության նախարարության կարծիքը նույնն է, ինչ որ մեր կարծիքը։ Քաղաքաշինության նախարարությունը մինչև անգամ սխեմաներ առաջարկեց, թե ինչպես կարելի է լուծել այդ խնդիրը ճարտարապետական ճարտարապետության իմաստով։ Բայց ո՞նց արդյունքացնի։ Դե բանի տեղ չեն դնում ոչ պետության, Երնեկյանի կողմը, ընդհանրապես չեն խոսում, չկան, այդ մարդիկ չկան, անում են իրանք մի բան, որը իրանց ձեռնտու է։ Երնեկյանին ես ոչ տեսել եմ, ոչ էլ ուզում եմ տեսնել, չեմ տեսել։ Նա թիմ ունի, որը պետք է այդ գործերով զբաղվի։ Երնեկյանը թիմ ունի, այստեղ որ իրանք պատժել են ասում։ Իրա թիմը, իրա արգենտինացի ճարտարապետներ եւ կառավարիչներ են, որոնք նստած են այստեղ եւ կառավարում են օտարնավակայանի բոլոր խնդիրները։ Խոսքը ուրիշ թիմի մասին չի։ Իրան ունի մի հիմնարկություն, որտեղ նստած են արգենտինացի ճարտարապետ, մենեջերներ, բան եւ այլ եւ այլ։ Բա արդյոք Սերժ Սարգսյանը իմ կարծիքով պետք է որպես երկրի ղեկավար ուղղակի որոշում ընդուներ այն որոշումը, որը ձեռնտու է մեր ժողովրդին եւ մեր շահերին համապատասխան։ Չգիտեմ, զարմանալի է։ Ես վերջի հարցին պատասխանեմ, այնպես ինչպես մեզրը մաշտոց բուրակում խառնվեց, այնպես էլ այստեղ պետք է խառնվի։ Ինչ նույն բուրակով։ Մուստեգյակ չի խառնվեց, չէ՞ այնտեղ։ Խառնվեց, ասեց իր խոսքը։ Եվ մաշտոցի բուրակը դարավ բուրակ, այլ ոչ թե բուտկաներով պատածվեց։ Նա նույն խոսքը այստեղ պետք է ասվի։ Չի հիշում, հա՞։ Իմ մոտ էն տպավորություն է, որ գույություն ունի մի հատ փոքրիկ պետություն, օտանավակայանի շուրջը, պետության մեջ, Հայաստանի տարածքում ունի մի այլ պետություն, որտեղ որ չեն գործում որևէ օրենքներ, ինչ ուզում անում է, եւ ոչ մեկից, ոչ թողնում է, շրջափակված է, պատող բարձված է, դու ոչ կարող ես ներս մտնես, ոչ կարող ես պահանջես, ոչ կարող ես դուր բացես, անցյալ օրը հանդիպման մեջ գլխավոր ճարտարապետի հարցնում եմ, պարոն Բարսեգյան, դուք գնացել եք այնտեղ, դուք տեսել եք, ասում է, հա, պիտի գնամ, բայց ինձ չեն թողնի, ասում եմ, դե դիմեք, որ ձեզ թողնեն, որ տեսնեք ինչ է կատարվում, դուք եք չէ տվել թույլտվությունը քանդման, ինչի՞ մոնիտորինգ չեք անում, թե ինչպես են քանդում։ Ես չգի, ըստ պայմանագրի, իմ տեսակետը այո, կա կոռուպցիա։ Բայց կոռուպցիան շատ ավելի վաղ է սկսվել 2001 թվականին, երբ որ կնքվել է այս պայմանագիրը։ Եվ կնքվել է Ռոբերտ Քոչարյանի բանի ներքո։ Ես չգիտեմ։ Ես այդքանը չգիտեմ։ Այդ հարցը խնդրում եմ տվեք դատախազություն, դիմեք բարձր կառավարություն, ազգային ժողով։ Մենք ճարտարապետներ ենք, այսօրվա օրով մենք ստիպված ենք մտնել այն բնագավառը, որը մեզ չի վերաբերվում։ Մեր բնագավառը ճարտարապետություն, նախագծում, հետևել, որ շենքի մենք դրանից ավել ինչ որ մենք քաղաքականացրել ենք, դուք տեսել եք որևէ հարց Հայաստանում, որը քաղաքականացվեր ավելի շատ, քան թե քաղաքականացվեց այս հարցը։ Ինչի մասին է խոսքը։ Բայց ես ուրեմն չեմ հասկանում, ինչու պետք է տնտեսական հարցը քաղաքականացվի, ինչի պետք է մշակութային հարցը քաղաքականացվի։ Ես մի քիչ ուրիշ ձևի ես հարցադրում։ Չէ, այս հարցը մշակութային է, դուք մի քիչ այլ ձևի հարցը տվեցիք, այլ ձևի պատասխանը ստացաք, բայց մենք խոսում ենք ընդհանուր լուծման մասին, մենք կոռուպցիայի մասին չենք խոսում այս պահին։ Ես ասացի այո, ինչ եք ուզում,
դրանից ավել ձեր հարցը, եթե դուք ինչ-որ խնդիրներ եք տեսնում, նայեք դուք տարիս եք նույն հարցերը, ինչ-որ ինձ տվեց փետրվար ամսին դատախազությունը, ես խնդրում եմ, դուք խնդիր եք տեսնում, գնացեք զբաղվեք. Այս խնդիրով պետք է զբաղվի լրագրողները, պետք է զբաղվի հանրությունը, դուք մեզ թողել եք մենակ, մենակ ոչ ոք մեզ սատար չի կանգնում, հաշտանում եք։ Երբ խոսության չվերածենք, մենք ունենք այլ հարցեր, խնդրեմ ներկայացեք։ Ես չեմ դիմել, նոր ստեղծվել է հանձնաժողով, նոր պետք է ստեղծվի հանձնաժողով, ճարտարապետների միությունը հանդես եկավ հայտարարությունով ստեղծել հանձնաժողով, որը դիմելու է Էռնեկյանին, որ ստանա համաձայնություն մտնել տարածք։ Ես պարզապես գնացի, փորձեցի մտնեմ տարածք։ Ուրեմն, իհարկե կա բանավոր խոսակցություններ, բանավոր քննարկումներ, որի ընթացքում տարբեր հարցեր են արձացվում։ Այդ թվում նաև, որ այո, պետք է պահպանվի անպայման կենտրոնական մասը, շրջապատող օղակը եւ այլն եւ այլն։ Սակայն հարցին լիարժեք պատասխանելու համար, այո թե ոչ, պետք է լինի նախագիծ, որը քննարկելուց հետո կորոշվի, որ ինչ որ մասին միգուցե պետք է քանդեն։ Սկսենք քանդումը։ Ահա, այնպես չի, որ ենք ասել, քանդում ենք էստակա, դա ոչ, այնպես չի։ Այդպես չի։ Բանավոր ասել են, հնարավոր են ուզում։ Սակայն պետք է լավագից, որի հիման վրա կկատարվի նաև այլ աշխատանքը։ Շատ լավ, շնորհակալություն պարզաբանումների, հարցերի պատասխանելու եւ մեկնաբանությունների համար։ Եթե կան այլ հարցեր լրագրողների կողմից, խնդրեմ։ Եթե ոչ, վերջին հարցը, արդյոք առաջիկայում նախատեսվում են բողոքի ցույցեր, երթեր, պահանջի հետ կապված մոտ առաջիկայում։ Ինձ թվում է, որ առաջի հերթին պետք է ստեղծվի հանձնաժողով, որ գնանք տեսնենք ինչ է տեղի ունենում այնտեղ, առաջինը դա է։ Չգիտեմ, փորձենք արագացնել, ամեն մեկս մեր տեղում փորձենք արագացնել։ Առաջնահերթ հանձնաժողովի ստեղծումն է։ Իմ տեսակետը մոտ է ստեղծումն է։ Դա թարացնել քանդում, մինչև չլինի նոր նախագիծ, որի մի հիման վրա կարացնել որոշում ինչ անել։ Նորից կրկնեմ այդ միտքը, եթե նախագիծ չկա, ինչու ենք քանդում։ Ուզում եմ մի հարց տալ, թե խորհուրդ տալ, չգիտեմ։ Հիմա դուք հարցեր եք տալիս, մինչև անգամ հասնում եք ինչ-որ կրիմինալ շերտերի, չգիտեմ, կոռուպցիա կա, թե չկա։ Ես ճիշտը որ ասեմ, չեմ հասկանում, ով ում պետք է ասենք, թե ինչ-որ կաշառեր, որպեսզի օդանավակայանը քանդեր։ Ումա դա ձեռնը դու, կարող եք մեկը ասել, թե ումա ձեռնը դու զբաղված օդանավակայանի կլորշենքը քանդեր։ Էռնեկյանին ձեռնը դու չի, որովհետև ծախս անելու, ընդամենը ստանալու է մի հատ հարթ ասֆալտապատ տարածք։ Էռնեկյանը միգուցե մտածում է, որ փոխտի ծախսի, թող փակեր, երբ որ կփակեր այսենց ամբողջը մի պարիսպով, ոչ ոք չէր մտնի ընդեղ, քանդվում է, թող քանդվի, 20 տարի հետո իրան պետք ասենք, թե 20 տարի հետո ովսավով մերած, չգիտեմ ինչ կլնի։ Իսկ ուբա ձեռնտու, ոչ ոքի ձեռնտու չի, անհասկանալի վիճակը, այդ մեկ։ Երկրորդը, ես սկզբում ասեցի, որ սա ժողովրդի սեփականությունն է, ու երբ որ դուք այդ հարցերը մեզ եք տալիս ու հարցնում եք երբ լինելու է, չէ, ես ձեզ եմ հարցնում։ Այ ժողովուրդ, ձեր սեփականությունը քանդում են, ինչ եք մտածում, երբ եք անելու, թե ինչ եք անելու, պատասխանեք ինձ, խնդրում եմ, ինչ եք անելու, ձերնը, դա բոլորովին իմը չի, այսինքն մերակ իմը չի, ձերնը, ձեր սեփականությունն է, ճիշտ այնպես, ինչպես երիտասարդների պալատը ձերն էր, ձեր աչքի առաջ քանդեցին, դուք էլ երիտասարդ եք, ձայն չհանեցիք։ Այսինքն կարող ենք արձանագրել, որ կա անտարբերություն նաև հասարակության կողմից այս հարցի վրա։ Անտարբերությունը, բայց երկի անտարբերությունը։
Այն նշանակ ազատության հրապարակում ես նայեցի հերոստատեսյունը ու եկել էր ընդամենը մի 20-30 հոգի մը։ Այս ժողովրդին ինչ ասես կարելի անել, որոնք անտարբեր են, որոնք իրանց սեփականության համար չեն պայքարում։ Վերջացավ, գնաց։ Բայց մի բան ես էլ ավելացնեմ, ես կողմնակից չեմ մասսայական հավաքների, ես կողմնակիցը նրա, որ այն պետությունը, որ մենք ունենք, այն կառավարությունը, որ մենք ունենք, թույլ չտա մասսայական հավաքներ։ Այնուց այն հարցերը, որ հանրային խորհրդի միջոցով, հասարակական կազմակերպությունների միջոցով բարձրացվում են և հայտնվում են, այնպես չի, որ այս հարցի մասին տեղյակ չեն մեր ղեկավարները, բոլորը տեղյակ են, մեր մեջքին ամբողջությամբ ճարտարապետական հանրություն ունի։ Ասած մարդուցի ես ցավում եմ, որ այդպես պահպանվեց, այլ ոչ թե ինձ սկզբից ճիշտ որոշմամբ, որ չի կարելի այդ բյուրակը գրավել։ Այսինքն իրավական ճանապարհ։ Այսինքն այո, քննարկումներով, այն հանրային քննարկումներով, այլ ոչ թե ամբոխով, ամբոխը դա անցյալի բան էր, ամբոխը չպետք է հարցելուցի, այն կառավարությունը, որը մենք ընտրում ենք։ Ուրեմն քաղաքացիական հասարակությունը կեսը գնում ընտրության, կեսը կաշառքա գնում վերցնում, նորա գնում ընտրության։ Եկեք գնանք ընտրելու մեր կառավարության բոլորս։ Շատ լավ, շնորհակալություն հարգելի բանախոսներ քննարկմանը մասնակցելու համար։ Ես շնորհակալություն եմ հայտնում նաև մեր գործընկերներին ակտիվ հարցեր ուղղելու համար մեր բանախոսների և հետաքրքրության համար այս թեմայի շուրջ։ Հիշեցնեմ, որ այսօր մեդիա կենտրոնում տեղ ունեցավ քննարկում Զվարթնոց օդանավակայանի հին շենքի ճակատագիրը, ինչ փուլում են ապամոնտաժման աշխատանքները թեմայով, և մեր բանախոսներն էին